Я зараз зрайка. Բարի Երիկո։ Ինչն ասա, ցավում եմ, որ այսքան քիչ են գալիս, որովհետև ոչինչին բնավ այդպես չէ։ Այստեղից միջև այնտեղ վերջ բոլորս նստած էինք։ Ես Գեղարվեստի ակադեմիան էի ներկայացնում, իմ կողքը արևելագետներն էին համալսարանի, այն կողքում դուք էիք բանասերներով։ Բոլորս իրար հետ էինք արժանապատի, ուժեղ, չգիտեինք, որ մեր կողքին մեր ընկերները նստած հերոսներ են դառնալու ամեն մեկը մեկ-մեկ հերոս հետո։ Իմ կուրսից էր Դուդուլը, Արտուրը Հարեբյան։ Հետո չեկավ երկար ժամանակ, հետո եկավ հունվարի քննություններին, առանց ֆորմայի դեպ ոչ մի ցուցադրական բան, մենք չգիտեինք, որ ինքը առաջնագծում է։ Եկավ միասին հանձնեցինք զաչոտների, երկու ջին ինքն ստում, ինքը քանդակեր, ես գեղանկար գրաֆիկա։ Ես երդվում եմ ձեզ մի բառ չի ասել, որ ինքը առաջնագծում է։ Հետո վերադարձավ էլ ամառվա քննություններին չեկավ ու աշնանը զոհվեց։ Այդպես այդ առաջինն էր։ Մյուսը Սիմոն Աչիկյոզյանն էր, ծեդը, որի ուղակի նույն Բաքում ենք ապրել, մեծացել եմ իր աչքի առաջ, որ այստեղ բոլոր միտինգներին կային, Բաքում կար, իր երկը, հա, մայրիկիս երկը, այդպես մենք ներքևում էինք ապրում, իրենք երկրորդ հարկում էին ապրում։ Կարգին մարդիկ էին, էլի։ Ու իսկ այսօր կան, ուղակի մի մասը վախեցած են, ինչ են վախենում, մարդը արժանապատվության համար վախենա, ինչ ենք այսքան քիչ։ Չնայած գիտեմ, որ մեր սերնդից լիքը արևելագետներ հիմա սրած է սերի կաշանվորդիների հետ են աշխատում, հա կները գիրեր իրանց անունով է պետք կոչել, անհայրենիք անցախում շանվորդիներ։ Այստեղ առաջին իմ երաժշտական կարիերան ա եղել հրապարակում։ Ես երկեցի այստեղ Առաքել Մուշեղը առաջին անգամ, դե լավ ձայն եղեի, նկարչուհի էի, բայց երգում էի, ու ընկերներս շուշ երգի ու երկեցի Առաքել Մուշեղը առաջին անգամ, հետո տարիներ անց գործիքավորվեց, ձայնագրվեց, բայց շատ խորհրդանշական էր ինձ համար, որ այդ երգը անպայման պիտի արձանագրվի։ Ինչ ասեմ, մենք օրերի ենք այստեղ ներկայ եղել, նախ մտավորականությունը, որ գիշերները գալիս էին, երբ նստած էինք, ոչ միայն ծխախոր, նաև ինչ հնարավոր էր բերում էին մեզ, այսպես բալես, այսքան չկար իմ և քո հայրս, հորաքույրս, հորեղբայրս, բոլորը այստեղ էին։ Մի բան էլ ասեմ ու վերջ, էլի, այս շարժումը, որ սկսվեց, մեր արժանապատիվ դիմադրությունը, որ սկսվեց, ենք ինչ-որ սկեպտիկներ կային, որ մենք ուժեղ չենք, ես չենք, ուրեմն 88-ին մենք Սովետական Միության դարպասները երկաթ են նոր կոտրել էինք, ոչ կանոնավոր բանակ ունեինք, ոչ պետականություն ունեինք, բայց ունեինք կամք, ունեինք արժանապատվություն և ունեինք գաղափար, գեր գաղափար, Սուրբ գաղափար, դա ազատ անկախ հայրենիքներ և ազատ Արցախը։ Ես ուզում եմ հասկանամ, այդ ազատության համը զգացած մարդիկ ո՞նց են թմբիրի մեջ հայտնվել։ Լավ, ա հիմա, հա, ամոթ չի, նորմալ հային հարիր ա ես ամեն ինչը։ Նույն բանը բանակին ա վերաբերում, ակնան երբ որ ազատագրվեց, մենք կանոնավոր բանակ չունեինք, բայց կար ոգի և խելք, ամեն ինչ արջևում է, ուղղակի պետք չի, պետք չի հուսահատվել, թուլանալ և մի քիչ հնարավորինս իրար կողք եղեք, էլի, պատմությունից էլ դասեր քաղեք, իսկ հիմա… Առաքել Մուշեղ սարերուցի ջան, զմբուլ, Առաքել Մուշեղ սարերուցի ջան, մշը սուրբաց սուրբ կարապե օթև անգտան, մշը սուրբաց սուրբ կարապե օթև անգտան, դե կրվենք կրվենք, հա կրվենք կաչ կաչ, դե զարգենք զարգենք նշանի ճակատ, տիրոս սուրբ ամքով հոգի ճա,
ծանոթության մենք էր թանկարաչ իրաց ուր պամքով հոգի ճան մենք էր թանկարաչ Հիտը կա, որ մեկ է եվ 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 ե